Իմ հայրը կամավոր գնաց, չորսը երեխայի էինք և իր գնալուց հետո ծնվեց իմ փոքր եղբայրը, ես 3 տարեկան էի, իմ այս 86 տարեկան, որ հայրս գնաց, իրոք որ նվիրվածությունը մեծ էր, իրոք որ հաղթանակ էր, բոլորս էլ գիտենք, Թուրքիան կենտրոնացրել էր մեր սամանի վրա ամենակիչ 26 դիվիզիա, մենք ընդամենը 1 դիվիզիա ունեինք, ես սպասում էր, որ Ստալինգրադը ընկնի և իրանց նպատակն էր ոչ թե տերիտորիան գրավել և օգնել Գերմանիային, այլ հայ ազգի ոչնչացումը, որ որևէ մեկը չլինի, ցեղասպանության հարցը բարձրացնի։ Եթե մենք միասնական լինենք, որևէ մի ազգ, որևէ մի պետություն չկարող մեզ հաղթել, մենք պետք է համախմբված լինենք, իսկ երբ համախմբված ենք լինում, բոլոր բնակավարներում մենք լինում ենք առաջնային։